Վերջին անգամ մեր հեռուստաընկերությունը Գյումրու մարզահամալիրի ծածկած լողավազանում նկարահանումներ էր կատարել հունվարի 11-ին, որտեղ ընթանում էին մասնակի նորոգման և ներքին արդարման աշխատանքներ։ Իսկ ներկայումս մարզադպրոցը շնորհիվ տնօրեն Վարազդատ Ոսկանյանի և մարզչական հանրույթի նպատակային աշխատանքի գյումրեցիներին ներկայանում է թարմացված ունորովը։ Այդուհանդերձ շինարարական հարմարությունները մաղվեցին հետին պլան, քանի որ առաջատար լողորդները մարզումներ էին անցկացնում նախապատրաստվելով նոր մրցաշրջանի։ Ուսմասվար Պետիկ Աբգարյանն արդեն մտածում է առաջիկա ների մասին, չբացառելով, որ լավ մարզումների պարագայում ժամանակավոր պարապուրտը կարող է իրեն զգացնել չտալ։ Նոր մարզումների մասին կարող եմ ասել, որ շնորհավորում ենք բոլորին ամբողջ մեր ազգապնակությանը, որովհետև ընդանուր շատ մեծ վերանորոգումից հետո վերսկսվել է մեր դպրոցի աշխատանքները։ Արդեն 3-րդ օրն է մարզումները սկսվել են, հավաքական թիմը նորմալ հունով կատարում են մարզումները, որովհետև ունենք ապրիլի 25-26-27-ին մասնակցելու ենք Հայաստանի առաջնությանը և հույսով ենք, որ սրանից հետո առանց արձագուրդների, առանց դատարելու մեր աշխատանքը լողավազանը կաշխատի երկար տարիներ։ Հատկապես մեծ են սպասելիքները Հասպիկ Հակոբյանից, Ալի Ավետիսյանից, Օրսանա Պապիկյանից և Սեդա Սահակյանից։ Հասպիկը հանրապետական մրցասպառեզներում միշտ էլ փայլել է 50, 100, 200 մետր ազատ լողավոճերում և հիմա էլ պատրաստվում է ապացուցել իր բարձր կրքը, միաժամանակ նպատակադրվել է լրացնել սպորտի վարպետի նորման։ Մասնակցելով եմ Հայաստանի մեծահասակների առաջնությանը, շատ հույսեր ունեմ, հույս ունեմ նաև, որ լրացնելու եմ այս տարի սպորտի վարպետի նորման և բացի դրանից ինձ եթե սեպտեմբերի մրցումներին ավելի լավ պատրաստվեմ, հույսեր կան, որ կարող եմ մասնակցել Եվրոպայի մրցումներին։ Սպորտի վարպետի նորման ցանկանում է լրացնել ևս մեկ մարզուհի, Անի Ավետիսյանը։ Նա իրեն հավասարը ունի 100 մետր բռաս և 200 մետր համալիր մրցաձևերում։ Անի հավակնոտ մարզուհի է և ձգտում է առավելագույնին, միշտ առաջ նայելով։ Այս երկու շաբաթվա ընթացքում պետք է մարզվենք, որ մրցումներին 26-28-ը լավ հանդես դուրս գանք։ Թիմը նաև թիմային լողավոճում ենք փորձում պարապել, որ աղջիկներով նվաճենք առաջի տեղը։ Եվ ինչ վերաբերվում է իմ անձնական մրցայելույթում, փորձում եմ ավելի լավ պարապել, որպեսզի նպատակներ ունեմ այս տարի լրացնելու սպորտի վարպետի նորման, բայց այս ապրիլի մրցումներին դեռ երկու շաբաթը բավական չի, որ պարապեմ սպորտի վարպետի նորմային, այդ իսկ պատճառով սեպտեմբերի մրցմանը ես ամեն ինչ կանեմ։ Տնօրեն Վարազդատ Ոսկանյանը կարևորում է մանկապատանեկան հերթափոխի ներկայությունը։ Հիմա արդեն դեռահաս լողորդներ կան, որոնք աչքի են ընկնում իրենց հասարակակիցների մեջ արագությամբ և ֆիզիկական լավ տվյալներով։ Այդ մարզիկներն են Կարեն Երանոսյանը, Վահագն Մինասյանը, Գևորգ Աթոյանն ու Կարեն Մինասյանը։ Այս տարվա սեպտեմբերին հասկացվելու է Հայաստանի երիտասարդական առաջնությունը և վստահություն կա, որ նրանք անմասն չեն մնա մեդալներից։ Իսկ մարզումներն անցկացնում էր մեր նկարահանումների պահին մարզիչ Հովանես Մելքոնյանը։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։